երկուսով պայմանավորված ամենահաճախ հանդիպող նյարդաբանական դրսևորողներից է նաև համի հոտի զգացողության խանգարումները։ Ինչպես համընդհանուր ընդունված է, համը հոտը ոնց որ դրսևորվում է, սկսում է կորստով, սակայն նկատել ենք, որ կան պացիենտներ, որոնց մոտ հակառակ էֆեկտն է առաջանում, այսինքն հոտառության, կերկրկրվածություն, նույնիսկ ունեցել ենք պացիենտով 25 տարի չի ունեցել հոտառություն այլ պատճառով պայմանավորված, և կորոնավիրուսից հետո սկսել է զգալ հոտ, իհարկե աղավաղված տարբերակով, ոչ հստակ վերականգնումով, նույն ձևով էլ նորմայում հոտառություն ունեցող մարդկանց մոտ առաջանում են տարատեսակ խանգարումներ, սկսած անոսմեից, այսինքն բացարձակ հոտի բացակայությունից, վերջացած խեղաթյուրված հոտառության զգացողությունով։ Լինել համի հետ։ Իսկ հասկանալու համար արդյոք այդ խանգարումները դառնալի են, ոչ դառնալի, բնականաբար և ինչով է պայմանավորված, ելի ամբողջ աշխարհում կատարվում են մեծականակ հետազոտություններ այդ ուղղությամբ։ Ուստի եթե պացիենտները ունեն խանգարումներ, կարող են իհարկե դիմել անպայման բժշկի, դա կլինի նյարդաբան, նոր բժիշկ, երբեմն թերապևտի են դիմում, կարիք ունեն պարտադիր օբյեկտիվիզացնել, արդյոք խանգարումը կա կամ չկա և ինչ աստիճանի է։ Դրա համար հատուկ տեստեր են արվում, որոնք էլի բժշկական համալսարանի կողմից մշակված տեստեր են համի և հոտառության ստուգման, ու կարողանում են մեզ թույլ տալ հասկանալ, արդյոք հոտառության որ օղակն է վնասված, ու կարող ենք ինչ-որ բանով օգտակար լինել պացիենտին, թե ոչ։